Հունիսի 16-ին աշխատանքային այցով Արցախ ժամանած Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը Արցախի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանի ուղեկցությամբ այցելել է Պաշտպանության բանակի հարավարևելյան առաջնագիծ, տեղում ծանոթացել օպերատիվ մարտավարական իրադարձության ընթացիկ զարգացումներին, շփվել դիրքապահ ծառայողների հետ։ Հայկական երկու հանրապետությունների բարձրագույն իշխանությունների ներկայացուցիչները վստահեցրել են զինվորականներին, որ ռազմական համագործակցության ծրագրի շրջանակում այսուհետ ևս կարվի հնարավորը հակառակորդի հավանական ոտնձգությունները կանխելու և հայկական զինուժի մարտական հնարավորությունները կատարելագործելու ուղղությամբ։ Հայկական երկու հանրապետությունների ղեկավարներին առաջնագիծ կատարած այցի ընթացքում ուղեկցել են նաև պաշտպանության նախարարներ Լևոն Մնացականյան ու Դավիթ Տոնոյանը, բարձրաստիճան այլ զինվորականներ ու պաշտոնյաններ։ Նիկոլ Փաշինյանն ու Բակո Սահակյանը մասնակցել են նաև պաշտպանության բանակի շտաբում անցկացված խորհրդակցությանը, որտեղ քննարկվել են հայկական երկու հանրապետությունների ռազմական համագործակցության օրակարգային տարբեր թեմաներ, անդրադարձ է կատարվել առաջնային գծում տեղ գտնող վերջին զարգացումներին և հակառակորդի հավանական սադրանքները կանխելու ուղղությամբ իրականացվող համալիր գործընթացներին։